Ես ուզում եմ այսօր ուշադրություն դարձնենք մենք մեղքի խոստովանության կարևորության հետ կապված, թե որքան կարևոր է, որպեսզի մարդը հասկանա, թե իրեն ինչքան անհրաժեշտ է, կարևոր է իր կյանքի համար, իր ապրելու համար, աստվածապաշտության համար, փրկության համար մեղքից փախչելը եւ մեղք խոստովանելը Աստծուց, ներում գտնելը Աստծուց։ Երկու սաղմոս եմ ընտրել, որ հաճախ ենք իհարկե այդ թեմայի հետ կապում, երկուսն էլ Դավիթի սաղմոսներն են, որ ինքը, ասենք, Աստծո հոգով առաջնորդված ներկայացրել է։ Եվ կուզեմ 32-րդ սաղմոսը կարդամ ձեզ համար եւ մտորենք դրա շուրջը։ Տեսեք, ինչպես է սկսում սաղմոսի հեղինակը։ Երանի նրան, որի անօրենությունը թողվեցավ, որի մեղքը ծածկվեցավ։ Երանի այն մարդին, որ Տերը անօրենություն չի համարում նրան եւ նենգություն չկա նրա հոգիի մեջ։ Հետաքրքիր է, սաղմոսի հեղինակը այն մարդուն, որ ողորմություն կգտնի, թողություն, ներում կգտնի, նրա անօրենությունները կծածկվեն Աստծո կողմից, կջնջվեն, կվերացվեն, Աստված չի հիշի դրանք։ Նաև նրա սիրտն էլ, ներսն էլ կմաքրվի, ասում նենգություն չկա նրա հոգիի մեջ, չէ, այսինքն պատրաստի սիրտ կլինի, որ արդարությունը ընդունելու եւ գործելու սիրտ կդառնա, երանի այդ մարդուն Դավիթն ասում է։ Երանելի է այդ մարդը, բայց հետաքրքիր է, շատ հաճախ մարդու մոտեցումը այսպես չի այդ հարցին, գնահատելը։ Ավելին, երբ որ մարդը մեղքի մասին լսում է, հաճախ ոմանք, չեմ ասում ամենքը, ամեն ինչ կանի, որպեսզի ինքը մեղադիր դուրս չգա։ Ամեն ինչ կանի, որպեսզի իր մեղքերը ծածկվեն, ասենց ասած, թաքցվեն եւ իհաճ չգա, չբացահայտվի։ Մարդիկ կան մեկ խոսքի համար, որ իրենց ասում են դու սխալ ես, մարդ են սպանում։ Ամեն ինչ անում են, ասենց ասած, որպեսզի այս երանելի վիճակը իրանց վրա չկա, բայց Դավիթը ինչ ասում, երանի այն մարդուն, որը ներում կգտնի Աստծո առաջին։ Այսի մեծ երանություն է, մեծ նվեր ու շնորհք է։ Եվ հետաքրքիր է, որ Աստծո կողմից այո ու ամեն է, ճանապարհը բաց է, բայց մարդն է խնդիրները առաջացնողը։ Մարդը ինքը իր համար արգելք է դառնում, որ այդ երանելին լինի։ Եվ ինչ է խոսում այս թեմայով, ինչու է մարդը երանելի, ասում է շարունակությունը, երբ որ ես լուռ կացա, ոսկորներս մաշվեցան, իմ ամեն օրը հառաչելով, որովհետև ցերեկ ու գիշեր քո ձեռքը ծանրանում էր ինձ վրա, իմ թացությունը ամառվա չորություն դառավ։ Ես մեղքս հայտնեցի քեզ եւ անօրենությունս չծածկեցի, ասի թե անօրենությունս խոստովանեմ Տիրոջը, եւ դու թողեցիր իմ մեղքի անօրենությունը։ Խոսում է իր, ասենց ասած, չորացած, առանց օրհնության, անհաջող, անիծյալ կյանքի մասին, որ երբ որ այդ մեղքը կար, մեղքի պատճառով չորություն էր իր կյանքը, օրհնություն չէր տեսնում, հաջողություն չուներ։ Եվ ինքը Աստված էր, իր ձեռքը ծանրացրել էր այդպիսի մարդու վրա, ինչու, որովհետև մենք գիտենք, որ իրոք մեղքը անընդունելի է Աստծո մոտ, եւ մեղքը անեծք է բերում մարդու վրա, զրկանք է բերում մարդու վրա, մարդուն զրկում է բարիքից, օրհնությունից, լավից։ Հենց թեկուզ այն սկզբից էլ գիտենք, երբ որ մարդը ստեղծվեցավ, չստեղծվեցավ այս կյանքի համար, այսպիսի կյանք պիտի չլիներ մարդու համար, որ տանջվեր, տառապեր, չարչարվեր ու չկարողանար մի հանապազորյա հացներ, մի կտոր հացներ ձեռք բերել նորմալ հանգիստ կյանքով։ Եվ գիտենք, որ ամեն չարիքների, մարդու ընդհանրապես, ասենց ասած, մարդկության եւ անհատապես ամեն մարդու չարիքների պատճառը դա հենց արմատում մեղքն է ընկած։ Եվ մարդն էլ, երբ որ անհատապես իր կյանքում մեղքի հետ հոժարություն ունի, մեղքը ցանկանում է, սիրում է, գործում է եւ ապրում է այդպես, ինքը բարի օր, լավ օր չի տեսնի իրականության մեջ։ Այսինքն ինքը դրանով հոժարում է, որպեսզի անեծքն ու զրկանքը իր մեջ մշտապես իր կյանքի մեջ լինեն, շարունակաբար դա իրեն, ասենց ասած, իր կյանքի ընկերը լինեն։ Եվ ինչ է գրված, Դավիթը խոսում է նրա մասին, որ
երբ որ որոշեցի, որպեսի խոսեմ, խոստովանեմ, բերեմ Աստծո առաջին, խնդրեմ, որպեսի Աստված իմ անօրինությունները ների, ասում Տերն էլ ներեց ինձ։ Ու հետաքրքիր է խոսում շարունակության մեջ, ասում սրա համար ամեն բարեպաշտ աղոթ կանե քեզ գտնելու ժամանակում։ Իրավի շատ ջուրեր հեղեղների վրա վեր կենալիս չեն հասնի նրա վրա։ Դու ես իմ ապաստանը, նեղությունից կպահես ինձ, փրկության երգով կպատես ինձ, իմաստուն կանեմ քեզ եւ կսովորեցնեմ քեզ այն ճանապարհը, որ նրանում պիտի գնաս, կխրատեմ քեզ, իմ աչքը քեզ վրա կլինի։ Մի լինեք ինչպես ձի ու ջորի, որ միտ չունեն, որ նրանց կզակի մեջ սանձ ու պախուրս պետք է դնել, որ չմոտենան քեզ։ Շատ ցավ կա ամբարիշտի համար, բայց նա որ Տիրոջն է ուսացած, ողորմություն կպատե նրան։ Ուրախացեք Տերովը եւ ցնծացեք ով արդարներ եւ ցնծությամբ աղաղակեցեք ամենքդ որ ուղիղ եք սրտով։ Ինչ է ասում։ Դրանից հետո ասում է ոչ միայն Աստված ինձ ուղակի ներեց, ասենց ասեմ ջնջեց իմ մեղքերը եւ ինձ որ պատժելի է, դատապարտելի է, հանեց այդ վիճակին։ Վիճակից այլ նաեւ ինչ ասում։ Խոսում է սրա մասին։ Աստված դարավ իմ ապաստանը, իմ նեղության մեջ ինձ պահողը, փրկության երգով ինձ պատողը, Աստված դարավ իմ ուսուցիչը, հենց Աստծո խոսքը, իմաստուն կանեմ քեզ եւ կսովորեցնեմ քեզ այն ճանապարհը, որ նրանում պիտի գնաս, կխրատեմ քեզ եւ իմ աչքս քեզ վրա կլինի։ Այսինքն ինչ եղավ, իսկապես երանել է այն մարդը, որի կյանքում քանդվում է այն պատը, մեղքի պատը, որի պատճառով Աստծո ձեռքն է հասնում մարդուն, այդ պատը քանդվելուց հետո։ Տերը Աստված դառնում է իր փրկությունը, իր զորությունը, իր պաշտպանը։ Աստված ուշադիր է աչքը իր վրա, ինչպես էստեղ am։ Աստված նրան կրթում ու սովորեցնում է, առաջնորդում է կյանքի ճանապարհների մեջ։ Եվ սրա համար ինչ ասում, սրա համար ամեն բարեպաշտ աղոթ կանե քեզ գտնելու ժամանակում։ Այսինքն իրոք, եթե մարդը գնահատում հասկանում է, թե ինչ կարևոր շնորհ է իր համար բացված, հնարավորություն է տրված ազատվել մեղքից, ազատվել մեղքի պատժից, անեծքից, դառնալ Աստծո բարեկամ, դառնալ Աստծուն հարազատ որդի։ Սրա համար շարունակության մեջ ասում է՝ մի լինեք ինչպես ձի ու ջորի, որ միտք չունեն։ Նրանց, գիտեք, ձի ու ջորին միտք չունեն եւ շարունակության մեջ ասում է ինչը, օրինակ, նրանց առաջնորդները ոնց հատուկ սանձ է դրվում, հատուկ, ասենց ասած միջոց կա, որպեսզի նրանց ուղղություն ցույց տրվի, նրանք առաջնորդվեն, գնան։ Հենց մեր լավի համար հասկանալով, գիտակցելով արագ լինենք, շտապենք խոստովանության հարցում։ Երբ որ մեղքի խնդիր կա, արագ լինենք դրանից ազատվելու, բժշկվելու, ներում ստանալու հարցում։ Սենց չի, որ պիտի նստեն, շատ բացատրեն, հա բզեն, սենց ասած, հա ուղղորդեն, պետք է խոստովանես, մեղանչելես, պետք է ազատագրվես, էսի քեզ համար չարիքը, մեծ վնասը, ազատի որ Աստծո ողորմությունը գա։ Շարունակաբար սենց պիտի չլինի մեր կյանքում, ժողովուրդ ջան։ Մենք ինքներս ոնց որ ստեղ է գրված դրա համար ամեն բարեպաշտ քեզ աղոթ պիտի ան, այսինքն հասկանալով դրա երանելիությունը, պիտի ձգտենք եւ այդ օրհնության մեջ մտնենք, ձգտենք չարիքից, մեղքից եկած չարիքից ազատվենք։ Մենք ինքներս պիտի միտք ունենանք, միտք ունենալով այդ քայլը կատարենք, այսպես է։ Ուրեմն իրոք հասկանալով սա Դավիթը երանի է տալիս այդ մարդուն, որի համար անօրինություն թողվեցավ Աստծո կողմից եւ որի մեղքը ծածկվեցավ։ Արժե որպեսի մենք էլ հասկանանք, հասկացող մարդը, գիտակցող մարդը, կարևորող, արժեքարող իսկապես կձգտի, որ արագ ինքը խոստովանող լինի, իր մեղքից ազատվող լինի։ Եվ կուզեմ կարդամ ձեզ համար նաև Սաղմոս 51-ը, որտեղ ասենք տարբերություն կա այս Սաղմոսի եւ սրա միջև, եթե 32-ում ավելի շեշտադրված էր, թե ինչ ողորմության, բարության կհասնի խոստովանող մարդը, ինչ հաջողություն ու օրհնություն կգա իր կյանքի մեջ, ինչերից կազատագրվի, իրակ երանելի է, գիտակցության է բերում, միտք է տալիս մարդուն, Սաղմոս 51-ը ավելին ցույց է տալիս, թե ասենց ասած ինչպիսի մարդու աղոթքը, խոստովանությունը մեղքերի թողության համար կընդունվի, որ խոստովանությունը կընդունվի, որ խոստովանությունն է, որ Աստված իսկապես կլսի եւ
այդ խոստովանության վրա ներում կբերի։ Ողորմիր ինձ Աստված քո ողորմության պես եւ քո մեծ ողորմության պես ջնջիր իմ անօրությունները։ Իսպառ լվա ինձ իմ անօրությունից եւ սրբիր ինձ իմ մեղքերից։ Ուրեմն նախ տեսնում ենք շատ է խնդրում ողորմի Տեր։ Այսինքն հասկանում ես մարդը հասկանում է իրան շատ պետք է այդ բանը, ինչ որ հիմա խնդրում է։ Աղաչում եմ, խնդրում եմ քեզ, իմ մեղքերը ջնջիր։ Իմ անօրությունները ջնջիր, հեռացրու։ Այսինքն խնդրում է, որ Աստված այո, իրեն ների եւ իր մեղքը իրեն մեղք չհամարի եւ իր մեղքի համեմատ իր հետ չվարվի։ Ընդ որում երկրորդ խոսքում ինչ էր ասում. Իսպառ լվա ինձ իմ անօրությունից եւ սրբիր ինձ իմ մեղքերից։ Այսինքն մարդ, որը իրոք նայում ես գիտակցում է մեղքի չարությունը, չարիք լինելը եւ չուզում դրանից sense ասած մի փոքր բան էլ մնաս, իսպառ լվա, ամբողջովին մաքրի, ոչինչ թող չմնա այդ մեղքերից իմ կյանքում։ Ինչու եմ սա հատկապես շեշտադրում, որովհետեւ մարդիկ օրինակ լինում են, որ խոստովանում են իրենց մեղքերը, բայց այնքան բաներ են պահում, ծածկում, թաքցնում, չեն ուզում ի հայտ բերեն։ Իհարկե, երբ որ ասում ենք խոստովանել մեղքերը, հարցը էս չի, որ խոստովանել ոմանց առաջին, չէ, Աստծո հետ, քո Տիրոջ հետ, որ առաջին գործվեց այդ մեղքը, որն էլ որ իրավունք ու իշխանություն ունի քեզ ներելու կամ պատժելու։ Բայց ամբողջ հարցը էս է, որ մարդը իսկապես հասկանալով էս փափագ ունի, իր սրտում էս որոշումը ունի, ամբողջովին, բոլորովին, իսպառ ամեն մեղքից ազատագրվի, ամեն ինչը ջնջվի, չմնա ոչինչ։ Մեկ-մեկ մարդկանց հետ որ ասենք ինչ որ հարցում ուզում ես օգնես, որ մեղանչել են, խոսում ես, նայում ես, օրինակ մարդը ավելին ձգտում է այն ինչ որ չխոսվեց ծածկի, պահի, թաքցնի, ինքը չասի։ Այս մարդը այս Դավիթի նման սիրտ չունի, այսպես ասեմ, որ իրոք սրտում դրել էր, ինչպես ասեցինք, բոլորովին ամեն մեղքից ազատի։ Այսինքն ձգտումը, տեսնում ենք, ճիշտ ձգտում կա, որ հասկաց է, գիտակցել է եւ ուզում է ամբողջությամբ դրանից ազատվի։ Իհարկե, սա շարունակության մեջ ասում է, որովհետեւ ես ճանաչում եմ իմ մեղքը, իմ անօրությունները եւ իմ մեղքը ամեն ժամանակ իմ առաջին է։ Միմիայն քեզ դեմ մեղանչեցի, չարը քո աչքի առաջին գործեցի, որ դու արդար լինես քո խոսքերում եւ մաքուր լինես քո դատաստաններում։ Ահա ես անօրությունով եմ ծնվել եւ մեղքով հղիացավ ինձ իմ մայրը։ Ահա դու սիրում ես ճշմարտությունը երիկամուկներում եւ ծածուկ տեղի իմաստություն կսովորեցնես ինձ։ Տեսեք ինչ ասում Դավիթը։ Ինչը ինքը խնդրում է, որ ամբողջովին, բոլորովին մաքրի Աստված իրեն, ոչ մի մեղք չթողնի, բայց դա ինչից է կախված։ Ինքը հասկանում է ինչից է կախված, որովհետև ես ճանաչում եմ իմ մեղքը։ Այսինքն դա կապված է ինձանից, եթե ես ամբողջովին խոստովանեմ, բոլորը բերեմ, Աստված բոլորը կմաքրի։ Ամենից կազատի։ Հենց դա ասած, որովհետև ես ճանաչում եմ իմ անօրությունը։ Եվ իմ մեղքը իմ առաջինը, այսինքն ինքը ընդունում է եւ ինչպես կարող է մարդը ասենք սրան հակառակ վավի, երբ որ մարդը օրինակ իրան սկսում է արդարացնել, իր գործած մեղքի պատճառը ուրիշի մեջ փնտրել, ուրիշին մեղադրելով, ինքնապաշտպանության է դիմում, որ վրազ ուզում է իրեն պաշտպանի, որ ինքը հանկարծ մեղավոր չերևա։ Բայց տեսնում եք Դավիթը տենց չի ասում, իմ մեղքը Տեր, իմ աչքի առաջինը։ Ես խոստովանում եմ, որ այդ գործերի տերն եմ, որ եթե ծածուկ արված մի բան լինի, եթե իմ սրտի մեջ էլ ես խոսեմ մեղք, անիրավություն խոսեմ, մտածեմ, խորեմ, Աստված իմ սրտի միջինն էլ գիտի։ Ինչ է խոսում, ասում է, որ արդար լինես քո խոսքերում եւ մաքուր լինես քո դատաստաններում։ Այսինքն դու այն ինչի մեջ ինչ խոսում ես, խրատում ես ու հանդիմանում ես, որ ես մեղանչել եմ, դու ճիշտ ես։ Դու արդար ես, բայց գիտեք ովքեր են տենց հակառակ գործը կատարում, ովքեր սկսում են վիճել, վիճաբանել։ Դրանով ուզում են դիմացինին ասել հենց, եթե Աստծուն կամ Աստծո ծառային, լավ այսպես ասեմ, տեղ կա, ասել, որ սխալ եք։ Բայց այստեղ ասում է, ես ընդունում եմ, ու այն ինչ որ ասում ես ճիշտ է, դու ես արդարը։ Դու քո բոլոր դատաստաններում, խոսքերում ճշմարիտ ես, հաղթող ես։ Ես չեմ վիճում քո հետ։
Բայց վիճող մարդը հակառակն է ուզում ցույց տա, սխալված է դիմացինը, անգամ Աստծուն։ Սրա համար թող Աստված մեզ օրհնի, որպեսզի մենք իրոք կարողանանք այնպես խոստովանենք, որ ողորմություն գտնենք։ Իսկ դրա համար, ինչպես այստեղ ներկայացվեց, այս պահերը կարևոր են, շատ կարևոր են։ Եվ ինչ է նաև խոսում Դավիթը այստեղ ասում է, ես մեղքով բանը անօրությունը եմ ծնվել մեղքով հղիացավից մե։ Այսինքն սենց ասած ոնց կարամ քո առաջին ինձ արդարացնեմ։ Ես ինքս գիտեմ, որ ծնված օրից մեղանչական ոնց որ ասած իմ բնությունը իմ մեջ է։ Մեղ գործելու ասենց տարվող միտում ունեցող Եթե ուրիշի մոտ արդարանամ, Աստծո մոտ ոչ։ Հետաքրքիր օրինակ Հռոմեացիս 4-րդ գլխում ասում է, եթե Աբրահամը իր գործերով պարծենալ, գուցե ուրիշի մոտ պարծենալ, որովհետև համեմատության կարգով գուցե իր գործերը մի քիչ ավելի լավն են, քան թե մեկ ուրիշինը, դրա հետ համեմատվի, բայց ոչ Աստծո մոտ ասում է։ Նմանապես մենք Տիրոջ հետ գործ ունենք։ Մենք ոչ մեկի հետ պիտի չհամեմատվենք եւ մեզ լավը տեսնենք։ Եթե Սենց ասած Աստծո աչքերով նայենք եւ նաեւ Աստծո հանդիմանությանը նայենք, կտեսնենք այո, մենք մեղավոր ենք։ Իշքան էլ ծանր լինի մեղքը։ Իշքան էլ մեծ լինի իր չարությունը, հավատում է, վստահում է Աստծուն։ Աստված բարի է, ողորմած է եւ կարող է իրեն սրբել դրանից, ազատել այդ մեղքից, ջնջել դա ու մաքուր անել իրան։ Որ հենց ինքն էլ իրեն չնայի որպես մի չարագործի, մեղավորի, վատի, վատարարքի տիրոջ, ձյունից էլ ասնա սպիտակ կարող ես անել ինձ, արդարացնել, մաքրել, այսինքն իր վստահությունը կա տիրոջ վրա, իրականության մեջ մենք գիտենք, երբ որ հարցը, օրինակ հին ուխտում, ինչու ուխտը փոխվեց հին ուխտը, Սուրբ Գիրքը բացատրում է ինչու, որովհետև դա կատարյալ ուխտ չէր, որովհետև դա սենց ասած ուղղակի կատարյալին տանող մի քայլ էր, բայց կատարյալը չէր։ Երբ որ մեղքի խնդիր կար, մեղքը վեր առնելու խնդիր կար, մեջտեղ էր բերվում զոհերը։ Զոհերով դա կատարվում էր, չէ՞։ Այսպես ասեմ։ Բայց Սուրբ Գիրքը ասում է զոհաբերությունները մեղք վեր չեն առնում։ Բայց եկավ մեկը, Հիսուս Քրիստոսը, Աստծո գառը, Աստծո պատրաստված զոհը։ Եվ Աստված իր որդուն զոհաբերեց մարդկության մեղքերի համար։ Քրիստոս մեռավ, գիտենք։ Եվ Քրիստոս երրորդ օրը հարություն առավ։ Եվ սա նրա համար եղավ, որպեսզի նա վճարի մեր պարքերը, որպեսզի մեր բոլոր գործած մեղքերի, ասենց ասած, պատիժը քաշելով, հանցանքի պատիժը կրելով անպատժելի մենք դառնանք։ Մենք չպատժվենք, մեկ երկրորդն էլ որպեսզի մեր անձը, մեր էությունը սրբի, մեզ ազատագրի մեղքի բնության իշխանությունից մեղանչական եւ մեզ աստվածային սուրբ կատարյալ բնություն տա։ Մենք էլ պիտի վստահ լինենք հենց սրա մեջ, եթե իրոք անկեղծ գտնվենք եւ անկեղծ մեր սրտերը խոնարհեցնենք, խոստովանենք մեր հանցանքն ու մեղքը, Տիրոջ կատարած Հիսուս Քրիստոսի կատարած գործը կատարյալ սուրբ է անելու մեզ։ Ոչ միայն ջնջվելու են մեր մեղքերը եւ մենք այսպես դատապարտելի չեն գտնվելու Աստծո առաջին, Աստված էս մեզ չի դատելու, դա մի կողմն է, այլ նաեւ մեր անձը, մեր էությունը, մեր սիրտն է բժշկվելու։ Եվ շարունակությամբ ասում եմ, Սուրբ Սիրտ ստեղծիր ինձանում, ով Աստված, եւ ուղիղ հոգի նորոգիր իմ ներսումը։ Ինչ է խոսում, որոշություն եք դարձնում, խնդրում է, որպեսզի Տերը ոչ միայն իր մեղքերը ջնջի, իր անօրենությունները հեռացնի իրանից, այլ նաեւ խնդրում է, որպեսզի իր ներսում Սուրբ Սիրտ ստեղծի եւ ուղիղ հոգի նորոգի։ Այսինքն իրոք, եթե ուշադրություն դարձնեք, այն մարդը, որ Տիրոջը կմոտենա ուղղակի միայն, որպեսզի չպատժվի այդ իր հանցանքի համար, դրա համար ներվի, այդ մարդը ընդունակ է էլի հանցանք գործելու։ Մարդը պիտի ատի մեղքը անիրավությունը, դատապարտի եւ որոշում ընդունի իր համար, որ այլևս չգործի, ոչ միայն խոստովանի մեղքը, այլ թողնի մեղքը։ Իսկ մարդը լավ է հասկանում, սրա մեջ իրենով պիտի օգնի Աստված, որ իր անձը, էությունը նորոգվի, արդարության գործելու կարողություն ունենա, մեղքին հաղթելու զորություն առնի։ Փառք Աստծո սրա համար։ Եվ այն մարդն է,
ասենց ասած ճիշտ խոստովանություն անում, որ որոշել է, մտադրվել է ազատագրվի, այլևս չգործե այդ մեղքը։ Նախ թող ջնջվի, նախ թող ներվի, հետո նաև ընդհանրապես իր կյանքում չերևա։ Այսինքն մեղքը մերժող, մեղքի իսպար, ասենց ասած մի կողմ դնող մարդն է, որ պիտի ողորմություն ու բժշկություն բանանի, ստանա։ Սրա համար, երբ որ մենք խոստովանում ենք, խոստովանության հետ միասին պիտի որոշում ունենանք։ Այլևս դրան չեմ վերադառնալու։ Տեր ինձ օգնի։ Տեր ինձ մի սիրտ տուր, որ ատեմ դա, զզվեմ դրանից։ Բայց եթե մարդը այդ որոշումը չունի, նորից եմ ասում, գգա պա, նորից կընկնի, նորից կանի։ Եվ եթե մարդը այդ որոշումը չունի, հարցը ինքը կներվի, թե չէ։ Ում խոստովանությունն է, որ Աստծո մոտ ընդունելի է եւ պիտի Աստված պատասխանի։ Աստծո ընդունելու պատարագը կոտրված հոգին է։ Կոտրված եւ փշրված սիրտը դու չես անարգի, ով Աստված։ Կոտրված, փշրված սիրտ, սա ես դու ուզում։ Այսինքն մարդ, որ խոնարհությունով է վարվում Աստծո առաջին, իրոք իր անձը ցածրացնում է, խոնարհվում է Աստծո ձեռքի տակ ու կարողանում է ճիշտ խոստովանել իր մեղքը։ Այն մարդը, որ հակառակվում է, այն մարդը, որ չի ընդունում, այն մարդը, որ ծածկում է, այն մարդը, որ մեղմացնում է, այդ մարդը խոնարհ մարդ չէ, այդ մարդը հպարտ մարդ է։ Բայց այն մարդը, որ կարողանում է իր ով լինելը, իր խայտարակությունը, թեկուզ սենց ասած, իր չար լինելը, վատ լինելը ընդունել եւ խոսել Աստծո առաջին, վիզառնել եւ խոստովանել, այդ ինձ խոնարհ կոտրված սիրտն է, որ իջավ, ցածրացավ Աստծո առաջին։ Իրեն ցույց տվեց, ես նսեմ եմ, ես վատն եմ, ես մեղավոր եմ, Տեր։ Եվ ասում է, խոնար ու կոտրած սիրտը դու չես անարգում։ Ուրիշները անարգում են, մենք գիտենք, այս աշխարհի մեջ խոնարհը անարգված է։ Նրա խոսքը, խոստովանությունը անարգված է։ Մարդիկ բան են անում, ասենց ասած, բանատեղ չեն դնում, անարգում, բայց Աստծո մոտ սա է ընդունելի, սпасելին Աստված այսպիսի սիրտ է ուզում, այսպիսի խոստովանություն է ուզում։ Եվ նա չի անարգելու, այսինքն մի կողմ չի գցելու, չի առհամարելու այդպիսինին, որ իրան sense ցածրացրել է Աստծո առաջին։ Հակառակ Աստված հենց դրան է փնտրում, որ դրան ողորմություն հասցնի։ Դրա համար երբ որ խոստովանում ենք, պիտի խոնարհ լինենք Աստծո առաջին։ Վայ մեզ, այն ամեն ինչ որ խոսվեցի, օրինակներ բերեցի, սրանք նպատակս է, որ տեսնենք հանկարծ այդպիսին չլինենք, այլ այսպես լինենք, ինչպես Դավիթը իր ներկայացրեց իր վիճակը։ Եվ սրա համար թող Տերը մեզ օրհնի, ժողովուրդ ջան, որ իրոք մենք տեսանք, խոսքից նպատակը էս էր, որ հասկանանք, որքան կարևոր է, որ մարդը իր թողությունը ստանա, մեղքերի թողությունը ստանա Աստծո մոտ, Աստված ջնջի, ների, չհիշի ընդհանրապես եւ իր հետ վարվի արդարությամբ։ Որքան կարևոր էր տեսանք հենց 32-րդ Սաղմոսում։ Եվ նաեւ կարևորության հետ միասին մարդը կարող է հասկանա կարևորությունը, բայց իր քայլերը ճիշտ չգործադրի, որ հասնի այդ երանելի վիճակին։ Եվ մյուս Սաղմոսը սրա համար էր, որպեսզի հասկանանք ինչպես պիտի խոստովանենք, ինչ սրտով, ինչ վիճակով գանք Աստծո առաջին, ինչ փափագենք, ինչ լինի մեր ձգտումը, ոնց խոսենք Աստծո առաջի, որպեսզի իրոք Տերը հավանի ու չանարգի մեր խոստովանությունը։ Իրոք ջնջվեն, հեռացվեն, մաքրվեն, ինչպես տեղա գրված, ձյունի պես սպիտակ լինես, մաքուր ամբից, այսինքն որ մեղք մանգանքով վրա չգտնեն։ Աստված քեզ սուրբ ու ամբից անարատ է արել։ Անի։ Ուրեմն թող Տերը օրհնի։ Իհարկե մենք գիտենք, սա ի հաշիվ Տեր Հիսուս Քրիստոսի խաչի գործին է։ Որտե մեղքի վարձքը, պատիժը մահը եւ կյանքի հատուցում կա։ Պարտքը կյանք տալն է։ Եվ Քրիստոս արդար լինելով, անմեղադրել լինելով, մահվան արժանի չլինելով մահ ճաշակեց, որպեսզի մեր մահը իր վրա վերցնի, մեր պարտքը հատուցի, որպեսզի երբ որ մենք խոստովանենք, մեզ համար շատ հանգիստ ու հեշտ լինի ներում ստանալը, փառք Աստծուն։ Եվ ուզեմ կարդամ առաջի Հովանու առաջի գլուխը եւ վերջացնեմ առաջի գլխից հետեւյալ խոսքերը 5-րդ խոսքից առաջի գլխի ասում է եւ սա է այն ավետիքը, որ նրանից լսեցինք եւ պատմում ենք ձեզ, որ Աստված լույս է եւ ոչ մի խավար չկա նրանում։ Տեսեք մի հատ ավետիք է տրվում, բարի լուր, աշներդ լույս, Աստված լույս է եւ նրանում խավար ընդհանրապես չկա։ Հետաքրքիր է, ինչ ավետիք է, խե սա համարվում ավետիք։ Շարունակության մեջ ասում է, հասկանում ենք։ Եթե ասենք թե հաղորդություն ունենք նրա հետ եւ խավարի մեջ մանգանք, սուտ ենք ասում եւ ճշմարտություն չենք անում։
բայց եթե լույսի մեջ ման գանք, ինչպես նա է լույսի մեջ, հաղորդություն ունենք իրար հետ, եւ նրա որդու Հիսուս Քրիստոսի այրունը մեզ սրբում է ամեն մեղքից։ Տեսեք, այսինքն ավետիք է հենց։ Այսինքն Աստված կատարյալ լույս է, նրա մեջ խավար չկա, նրա մեջ խավար չի կարող մնալ։ Բարի լուրը սա է, ով մարդ լավ իմաց, եթե դու քայլում ես, ասենց ասած Աստծո հետ ես, եկել ես դեպի Աստված, եկել ես դեպի լույսը, դառնես մի հատ լույս է, որ նրա մեջ ամեն ինչ բացահայտվելու է եւ խավարի ոչ մի բան չի մնալու նրա մեջ, այսինքն Աստված քեզ սրբելու է, Աստված քեզ մաքրելու է։ Նրա որդու Հիսուս Քրիստոսի այրունը սրբում է մեզ ամեն մեղքից։ Այդ լույսի մեջ չի կարող մի բան ծածկված մնա, վային մարդուն, որի մի մեղքն էլ կմնա։ Բայց Աստված կատարյալ լույս է եւ կատարյալ սրբություն էլ կարող է բերել մարդու կյանքում։ Եթե ասենք թե մեղք չունենք, մեր անձերը խաբում ենք եւ ճշմարտություն չկա մեզանում, ապա եթե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է եւ արդար, որ մեր մեղքերը թողե մեզ եւ սրբե մեզ ամեն անիրավությունից։ Փառք Աստծուն։ Ուրեմն հավատարիմ է Աստված եւ արդար։ Հավատարմությունը սա է, որ մեղավոր մարդուն չի թողում իր մեղքի մեջ գնա կորի, անհոգ չի նրա նկատմամբ, այլ նախորոք Քրիստոսը զոհաբերել նրա համար, արդարը, որ նա իրավունք ունի իր հենց այդ գործով մեզ մաքրի ու սրբի, ոչ մեկ չի կարող մեղադրել Աստծուն, թե այս մեղավորին ոնց ես համարում արդար, որտեղ Քրիստոս մեռել այդ մեղավորի համար։ Փառք Աստծուն։ Թող Տերը օրհնի մեզ, ուրեմն մեր կյանքի ամենակարևոր հարցերից մեկի մեջ մենք իրոք հասկանալով, գիտակցելով ճիշտ քայլ ունենանք մեղքերի խոստովանության եւ ճիշտ խոստովանություն բերենք, գիտակցենք դրա կարեւորությունը, երանելությունը եւ մեր քայլն էլ ճիշտ կատարենք, որ արդյունքը պտուղ լինի։